Բարև ձեզ։ Եկեք պատասխանենք F-Security-ին տրված եւս մի քանի հարցերի։ Ինչքան ժամանակում են արձագանքում ձեր խմբերը ահազանգման դեպքում։ Արձագանքումն իրականացվում է հնարավորինս սեղմ ժամկետում։ Մի շարք հանգամանքներով եւ գործոններով պայմանավորված այն կարող է իրականացվել 3-ից 15 րոպե ընթացքում։ Առանձին դեպքերում կարող են սահմանվել արձագանքման այլ ժամկետներ։ Բոլոր դեպքերում դրանք պարտադիր համաձայնեցվում են մեր հաճախորդների հետ եւ հստակ ամրագրվում պայմանագրում։ Օդանավակայանից դիմավորում եւ առօրյա ուղեկցում մինչեւ մեկնելը։ Այո, մեր թիկնապահը կամ թիկնապահները կարող են դիմավորել ձեզ կամ ձեր ընտանիքի անդամներին, ապահով ուղեկցել դեպի տուն կամ հյուրանոց եւ կազմակերպել ձեր առօրյա անվտանգությունը մինչեւ մեկնելը։ Ո՞րն է ձեր ամենապահանջված ծառայությունը։ Մեր ամենապահանջված ծառայություններից մեկն է օբյեկտների պահպանությունն ու արագ արձագանքման համակարգը, որը ներառում է նաև ժամանակակից IAX ազդանշանային համակարգերի տեղադրում եւ վերահսկում։ Աշխատում եք օբյեկտում արդեն իսկ տեղադրված անվտանգության համակարգերի հետ։ Այո, այդպիսի փորձառություն կազմակերպությունը եւս ունի, եթե այդ համակարգերը դեռևս գործում են պատշաճ եւ ունեն որոշակի հուսալիության ու շահագործման պաշար։ Եթե դա այդպես չէ, ապա առաջարկում ենք մի շարք արդի լուծումներ եւ սեղմ ժամկետներում կազմակերպում ենք վերազինումը։ F-Security ISO 18788 սերտիֆիկացումը ինչ է նշանակում։ Դա միջազգային չափանիշ է, որը հաստատում է, որ մեր աշխատանքը համապատասխանում է անվտանգության կառավարման բարձր պահանջներին։ Ինչ է նշանակում համագործակցում եք ոստիկանության հետ։ Լավ հարց էր։ Քանի որ ընկերությունը իր գործունեության ժամանակ երբեմն բախվում է իրավախախտում, ոտնձգություններ եւ այլ հանրային վտանգավոր արարքներ իրականացնող անձանց հետ, ինչպես նաև գրանցվում են ներխուժման եւ հափշտակման դեպքեր, օրենքի պահանջով մենք պարտադիր իրազեկում ենք իրավապահ մարմիններին, ցուցաբերում աջակցություն հասարակական կարգի, դեպքի վայրի պահպանման գործում։ Շնորհակալ եմ ձեր հարցերի համար, եղեք ապահով եւ տեղեկացված։ Կհանդիպենք։